Բարի երեկո, հարգելի հյուրեր, հանկարգին բարեկամներ, սիրելի հարազատներ, մի ընդհանրապեսությունների սրահից սիրով ողջունում եմ ձեզ։ Այսօր հավաքվել եք այստեղ բոլորս միասին տոնելու միջին աշխարհի գեղեցկուհու Ռան Ալխանյանի ծննդյան 1 ամյակը։ Բայց մինչ անցնել այդ ամենին, ես նախ ցանկանայի փոքրիկ անդադարձ կատարել այդ օրվան։ Եվ այսպես, ընդհանրապես 5 տարի առաջ, 2020 թվականի նոյեմբերի 28-ին Հարությունյանների ընտանիքում մի անսովոր, բայց եւ շատ սպասված ուրախություն է հյուրընկալվեց։ Լույս աշխարհ եկավ նրանց առաջնեկը, հրաշամանու Կլարա, ով իր ծննդով երջանկություն բերեց։ Եվ ես վստահ եմ, որ այդ օրվանից սկսած ձեր կյանքն իմ նորին փոխվել է։ Քանի հայ ընտանիքն իմաստավորվում է մանկան ճիճով, եւ այդ փոքրիկի ծննդով է պայմանավորված ընտանիքի ամրությունն ու լիարժեքությունը։ Ամենակարևորը միշտ լինի առողջ, մնա գեղեցիկ և իրարկե։ Հետագայում արդարացնի իր ծնողների բոլոր սպասումները։